Պետական եկամուտների կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության Սյունիքի տարածաշրջանային բաժնի աշխատակիցները օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Մեռի մաքսային կետ բաժնով Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն ներմուծված ապրանքը հայտարարագրվել է ոչ իր անվամբ։ 5 մեռնատար ավտոմեքենայով բերված ընդհանուր շուրջ 122,000 կիլոգրամ քաշով ապրանքը հայտարարագրվել է որպես ավիավառելիք ռեակտիվ շարժիչների համար։ Տեղեկատվության իսկությունը ստուգելու նպատակով վերոնշալ ապրանքները բաց թողնվելուց հետո մաքսանեգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից իրականացվել են հսկողական աշխատանքներ։ Արդյունքում հիշալ բեռնատարները կանգնեցվել են և այդ տրանսպորտային միջոցներում առկա նյութերից վերցվել են փորձանմուշներ և նյութերի իրական բաղադրակազմը։ Պարզելու նպատակով նշանակվել են նյութագիտական փորձաքննություն։ Համաձայն փորձաքննության եզրակացության հայտարարված ապրանքները չեն հանդիսացել ավիավառելիք ռեակտիվ շարժիչների համար, այլ հանդիսացել են գազոյլ, ինչը որպես հավելյալ բաղադրանյութ օգտագործվում է դիզելային վառելիքի բաղադրության մեջ։ Տնտեսվարող սուբյեկտն ապրանքներն իրական անվանումներով չհայտարարելով խուսափել է պետական բյուջե լրացուցիչ վճարման ենթակա մաքսային վճարներից։ Փաստի արդիվ մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածի հատկանիշներով կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Դեպքին առնչվող նյութերը տրամադրվել են պետական եկամուտների կոմիտեի իրավաբանական վարչություն, պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։